Երբ որ մարդ ասելիք չունի, ավելի լավ է լուր մնա, քան թե ինչ-որ բաներ ասի։ Ասում են, խոսալ չգիտեք, չխոսալ էլ չգիտեք։ Այդքան բան։ Ես ինչ մեղ գործելու եմ, ես դրա համար պատասխան տալու եմ։ Ոչ մեկ իրանցից իմ դատավորը չի, սիրելիս։ Ինչ որ գործեմ, դրա պատասխանը պիտի տամ։ Բաց ձեռքերով, պարզ աչքերով, բաց ճակատով։ Իրենք չեն իմ դատավորը, եւ որերը մեկի դատավորը։ Լավ, սուրբ գրքից մի բան ասեմ, մի դատեք, որ չդատվեք, այդ լավ գիտեն իրենք։ Գնանք։ Մի հատ մեգաֆոնը կբերեք, որ խնդրեմ։ Վայ, սպասլան։ Աննի ջան, ո՞նց ես։ Մեծ է մեգաֆոնը։ Normal, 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 normal.